Oui, c'est une veste. Lavna. Warte. Oh,
Չեմ կարա ես գարանտա տամ որտեղ նորմալ կնեմ։ Չեմ կարա գարանտա տամ որտեղ բան չի կորելու։ Ես չեմ կարա նա։ Էդ քեզ են տվե որ պահես։ Աղասին դու կուզես։ Աս աղաժան, ես տվելին ինձ չեմ կարում նկարեմ, հանգարում եմ։ Ստե վերևն էլ թաց է էլի որ դնենք։ Ավայ, ավան։ Հերուն, մաչ, մաչ, հերուն ուզի։ Աղաս տեսախ թացա։ Եսի դիր մոտը։ Ինչի մոտ։ Աղպել տարն դրեն դե կամերան այս սուրկի մեջ։ Աղաց հասախ, ես դրա մար եմ ասում։ Մեշտեղը, մեշտեղը ինչը։ Thank you.
կողը։ Elena. Կտրվել է ախպերս ոնց որ։ Հլը դու էլ նայիտ, ես կտրվել է ոնց որ։ Չի կտրվել, բայց շատ թուլ այլ է, ահա որդում է։ Մի քիչ հակարանք հանգստանանք հլը։ Hey!
չալես։ Հայլի, արա չել երևում, եկ դես, եկ համ մանը դա, չել երևում, որ չնայս ուշադիս չես է տենա։ Եախ կարա։ Ես հելել եմ որ մտելա։ Արի հոսը ջան, արի։ Ես հելել եմ։ Gar, ay gar. Gar. Garik. Hayır, hayır, hayır.
Հրատան! Այո, հոսա քոնոյ արա։ Տեղա։ Հա։ Տերախստան։ Իսա։ Են մեկ նայն դուս։ Հետրանով չէ ենգեր ան, ես այս մեկ։ Եվ ժամանակ չկա խաղց եկա։ Ոչ իս մի դուկույ գնդակ։ Դու ընգեր, դու գնդակը նիկրոր բան։ Մարո գնդակա հել է դու։ Չէ, ձեն հանա ընգեր արա։ Ելի սկսվում ա, յախք։ Կատկ թեց հանցոր։ Սկսի մենակ թե աշկատող պրծնենք։ Այդ ենք ունալնի։ Գնդակա գնացե։ Չէ, չէ, չի գնացես դե։ Ուրեսա, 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 ուրեսա
De la vete y que Hele lan. Hele lan.
Կպավա։ Կպավա ախորոտի։ Ես չի կպա։ Կպելան։ Հա, լավ, ոչ։ Արամ։ Որտեղ է հելը, արամ։ Ստե ներքևը կոտակ, ու չէ Երևանը դա։ Չէ, Չեմպիոնների լիգայա ոնց է։ Թե։ Որտեղ նորնել են խաղում։ Ապրովա աչեց, Անդոր։ Գնա։ Շաշալը մի հատ նստեր դու սարի որ կանես խոսաս։ Հալո։ Սասունի կամերան կարամ կղեմ աղասինոտ հետո տոլոմ վերստի վեշերի հետ։ Բերեմ հետս, ես պրոստը մտնեմ պտի արևտուր անում, դա։ Բարս տացիվը։ Հա, լավ, դե Սասունին անզգուշացրա տոլոմ։ Արի բեկ, բեկ արի հետ։ Աշտեմ, աշտեմ։
Լավ նկարում եմ, չեմ կարող խոսեմ նկար։ Աղաս, այ աղաս։ Այս տացիվը մեկ էլ զոնձիկ է, Սասունի, թողեմ վեշերի հետ տոլոն վեշերը տանելուց կվերցնի, էլի։ Ասմա ռեստորանում մարդա բատացել, տարել են հիվանդանոց, իսկ միշտ գիլդի մայել է, Սաշան էլ պատմեց, այդ տրաֆիկը առաջին էլ է։ Սաղին ղրկել են տուն, Սաշան ամենակ մնացել, դե չի գիտեմ խի։ Սոս մետ կան կողլ է։ Չեր մը տասնեն է իմաց։ Գար, այ գար, ինչքան կա, ապրես գար ջան, ապրես գար ջան,
Չէ, լարը պետք չի։ Պրինցիպի, լավ ես կանջտեմ, թողնա հլա։ Մարդ ես կարող ես ակումուլյատորի մեջ զարդկա չկա ասասունի։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Չգիտեմ, մեջը կա թե չկա։ Սպասի լավ է, սպասես ասեմ։ Հա, կդիմանա։ Կդիմանա ասաս։ Լարը թողնա։ Հա, այդ 190 րոպե կա։ Ich bin nicht mit dir. Ich bin nicht mit dir. Ich bin nicht mit dir. Ich bin nicht mit dir.